Ես չեմ հավատում։ Ես երդվում եմ, չեմ հավատում։ Մենք դա արեցինք։ Մենք դա արեցինք, մենք դա արեցինք։ Viva la Wi-Fi։ Աննան հասցրեց արագ քնածնել երկու երեխաներին։ Արամեն հասցրեց սափրվել, մազերը կյաժ ներկել, այսպես էս փռել ուսերին։ Հասցրեցին գրեթե երրորդին ունենալ։ Էլ չգիտեմ ինչ ասեմ։ Ինչ ասեմ, որ մեկը նշեմ եւ որը թողնեմ։ Ահա այս էր վիճակը հայոց համայն աշխարում, եւ ես այնքան եմ կարոտել իմ լավ ընկերներին ու պուպուշ հյուրերին ու վերջապես ունեմ այդ friend request-ը բախով, որ կարող է եւ անջատվի, բայց ես հուսով եմ, որ չի անջատվի։ Աննա, չեմ հավատում։ Վերջապես շատ գեղեցիկ ես։ Ոնց ես բոլոր գործերդ հասցրել եւ դեռ այդքան գեղեցկանալ ու ընդհանրապես Արամ է, ոնց ես անում։ Մի արա այդ երեխում։ Ձերդ կտրտվա, բայց ես հասկացա դու ինչ հարց տվեցի։ Պատմությունը մի անգամ քո հաղորդման շրջանակներում եմ, չէ՞, պատմվածա երազների հետ։ Ես անընդհատ տեսնում եմ երազներ, ու ինձ երազները ուղղորդում են, թե ես ինչ պետք է անեմ, որպեսզի մենք բալիկ ունենանք։ Ու ես շատ արագ արձագանքում էի այդ երազներին, ու մեկը մյուսի հետևից հրաշքինման շատ կարճ ժամանակ հատվածում, ինչքան որ հնարավոր էր։ Մեկը մյուսի հետևից այդ հրաշքները լինում էին։ Ես երազ տեսա, որ մենք պետք է պսակադրվենք եկեղեցում։ Ես 10 օրվա մեջ դա կազմակերպեցի, դու գիտես դրա մասին։ Եվ մի ամիս հետո մենք դուրս ստացանք, որ մենք բալիկի ենք սպասում։ 3.5 տարի տանջվելուց հետո ընդամենը պետք էր պսակադրվել։ Ընդամենը ասում եմ ինչի համար, որ մի մեկ քայլ էր պետք անել, իհարկե դա ամենակարևոր քայլն էր, որը մենք չէինք կարողացել անել։ Անընդհատ քննարկում էինք մի քանի անուն, երբ այդ մտքերով քնեցի եւ երազում տեսա Աննա Մարիայի անունը, այսպես մատրիցաների նման պատտվում էին անունները, ու սև ֆոնի վրա սպիտակով գրեց Աննա Մարիա։ Ես էլ միշտ, ճիշտն ասած, այդ երկու անուններից միշտ ձեռ էի առնում, ասում էի, լավ, մարդու ան չեն երկու անուն դնում։ Մի հատ շատ են հիշում մարդիկ, մի հատ էլ երկու անուն էի ու տեկավ գլխիս։ Ինձ հարա, որ մեր աղջիկը դարձավ Աննա Մարիա, բայց իր անունը իրան շատ սազում է հիմա, մենք իրան ուրիշ ձև չենք պատկերացնում։ Ամենամեծ կարևոր ուժեղ ժառանգությունը, որ մենք կարող ենք փոխանցել մեր երեխաներին, դա հենց հավատքն է։ Շատ տպավորված էի, անկեղծ, անգամ հուզվել եմ։ Ու ես կրկին ինձ խոստացա, ավելի ճիշտ, ոչ թե խոստացա, այլ արդեն ցենց որոշեցի, որ մեր իրավիճակը երբ որ անցնի, այն նկատում եմ վիրուսային, անպայման գնալու ենք, շնորհակալություն խնդրենք այն ամենի համար, ինչ մենք ունենք, ոչ թե ինչ որ բան ուզելու արդեն սերս, այլ շնորհակալություն։ Շնորհակալություն հայտնենք։ Այո, շնորհակալություն հայտնենք։ Ասում եմ, ես կա այս կարանտինից հետո ազգի կեսը բաժանվելու է, կեսը բազմանա։ Աստաց։ Հիմա մենք չգիտենք որն ենք անելու, այլ որոշում ենք։ Հայկական իրականությունը շատ է դեր, եւ ընդհանրապես ամուսիններն են կնոջը հերո պահել։ Դու Աննային սկսում ես ընդհակառակը վերադարձնել բեմ։ Եվ դա շատ հետաքրքիր մի process։ Անո։ Հիմա Աննային որ լսես, դա ճիշտ հակառակն է, որովհետև ինքը անընդհատ զմբրտում այն, ոչ թե ասում են, ասում ո՞ն բանը։ Ոչ։ Ինչպես ինձ մեր դիզայնը։ Ոչ։ Ոչ։ Ես առաջ անկեղծ ասած զմբրտում եմ իրեն, բայց ինքը ինձ մի շատ խելացի խոսք ասեց, եւ ես գնալով ավելի համոզվում եմ, որ դա ամենաճիշտն է։ Կարաս ասես ինչ ես ասել ինձ։ Ադիբուդի։ Ես մտաբերում։ Չեմ հիշում։ Ես քեզ եթե խելացի բաներ եմ անում, մտքեր եմ ասել։ Համաձայն եմ, ասեց ամեն ինչը իր ժամանակը ունի։ Այո։ Ահա, մենք ցուցակին ներկայացնենք իր երկրի պրեմիերը։ Անոր տալիս եմ բլից հարցեր։ Հուսով եմ հիմա լսվում է, կտրտվելով, բայց մի կերպ։ Ահա, ես պատրաստ եմ։ Արամեն խռմփացնում է թե ոչ։ Մեկ-մեկ։ Շատ մեկ-մեկ։
Հազվադեպ։ Նայ, ազ, չէ։ Անգամ երբ որ ես իրեն ասում եմ դու խրացում ես, չի կարա տես բան լինի։ Խափում ես, ես մի անգամ զայնագրել եմ։ Դա էսի բլից հարցերը մի երկարաց։ Հերախոսով, որ այն ապացուցեմ, որ ոչ չէի կարող ապացուցել ոչ մի կերպ։ Արամե, քո ամենաչսիրած հատկությունը Աննայի։ Մի հատ ասեմ։ Շատախոսությունը։ Ինչ ահամոր ես դու։ Անուն քոնը։ Քո կարծիքով քո ամենաբարձր քչախոսությունը շատ մրտմրտացությունը։ Կոտկոտ ես։ Օ՜։ Պիցա։ Պիցա։ Ցերուկ, այսօր ես կգրեզ երկու մեծ ցերուկ։ Լավ։ Արամ, քո ամենասիրելի հատկությունը քո։ Աննայի։ Քո։ Ես իմ համար ասեմ, թե ես Աննայի մասին։ Դու քեզ համար քո ամենասիրելի հատկությունը։ Ես որ ես ազնիվ մարդ եմ։ Ամենասիրելին է դա։ Հա, դա իրավ։ Դա ես դարում խանգարում է, Արամ։ Գիտեմ, բայց ես սիրում եմ, որ ես ազնիվ եմ։ Ես ինչքան փորձել եմ անազնիվ լինեմ, միշտ այն որ ասում են մնացել եմ տակը։ Ես դրա ձևերը չգիտեմ։ Ցավոք։ Ապրես։ Ես էլ եմ սիրում քո ազնվությունը ու ես դա միշտ շատ գնահատել եմ քո մեջ ու շատ սիրում եմ։ Այդ միշտ պահիր։ Անուլ, քո Արամեի մեջ ամենասիրելի բնավորության ամենասիրելի գիծը կամ հատկությունը։ Հավատարմություն, այո։ Կասկածներ, այսինքն դու կասկածամիտ չես։ Եթե առիթ չտան, եթե առիթ տա, կարող ենք իր կասկածամտությունով հասնի բան Ուզբեկստան։ Ֆանտազիայով նույնպես, ֆանտազիայով նույնպես։ Վայկեցեք դուք։ Անուլ, Արամեն ուժեղ մարդ է։ Շատ։ Yeah։ Այո։ Ամեն առումով ասեմ, թե ֆիզիկապես, թե հոգեպես։ Արամ, ով է ձեզնից ավելի հավատացյալ, ավելի պինդ իր հավատքի մեջ։ Կարծում եմ ես։ Խի՞։ Դավ, կարծում եմ ես։ Չէ, ավելի ես ավելի շատ ինֆորմացված եմ երևի, եթե այդպես ասենք։ Հա, լավ բան ես ասում, այսինքն հավատավորի գրագիտությունը եւս իր Հա, մի քիչ ավելի, հա, մի քիչ ավելի շատ է։ Այո, պրակտիկ բանի մասին է խոսում։ Պատմեք ինձ, որն է վերջին ֆիլմը, որը միասին դիտել եք ու քննարկել։ Վիրուսի մասին։ Վիրուսի ֆիլմը Զարաժենիա։ Լավ է։ Չէ։ Չէ, դեպրեսիոն, անիմաստ։ Շատ լավ դերասաններ են, շատ։ Շափազանցրած։ 5 հարց։ Այ։ Տող։ Այո կամ ոչ։ Տող։ Սող, լուկ։ Այո, իհարկե։ Այ, իհարկե, այո։ Դոկտոր։ Ինչ։ Դոկտոր։ Այո։ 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 Իրար հետ կրվել։ Հա, ինչի՞ չէ, դա լավ պետք։ Մեկնեք պետք է։ Ո՞նա պատահում է։ Ինչ լավ է կան։ Շատ քիչ։ Մենք անկեղծ չէ պետք է լինենք։ Ես վերջին հարցս անկեղծության թեմայով։ Լոգարանից դուրս գալուց հետո այդ թաց ջրերը ո՞վ է սփում։ Ես քեզ ուրիշ բան ասեմ, ցանկացած ջուր ինքն ասեմ։ Նաս բայց լավ է քո չփելուց, երբ որ չկա գովազդի ընդմիջում, չկա ժամանակի սահմանափակում, այն որ միշտ գալիս ես հաղորդումների, սկսում ես արագ խոսել, որտեվ միշտ երբ որ կադրը քո վրա է, այնտեղից ասում ես Ռուսկոս ուղի եթերների մասին այդ եւ եթերը ուղիղ եթերի հարկե ունի սահմանափակում։ Հիմա ընտանիքներում մնացել են իրենք իրենց հետ եւ իրենք իրենց ընտանիքի անդամների հետ։ Սովորաբար դրանք ամուսիններն են երեխաների հետ։ Դուք նոր հատկություններ ձեր մեջ գտա՞ք այս ընթացքում, երբ ավելի շատ էիք միասին։ Մենք այն ընտանիքներից չենք, որ Աննան աշխատում է, ես աշխատում եմ, մենք բաժանվում ենք, հանդիպում ենք երեկոյան, երկու ժամ շփվում ենք, պարկում ենք քնելու, նորից բաժանվում ենք։ Ես շատ եմ շրջագայում, շատ եմ բացակայում, բայց երբ որ ես Հայաստանում եմ, դու տնական ես։ Բացառապես տանն է, այսինքն ես դուրս եմ գալիս խիստ անհրաժեշտության դեպքում, երբ որ ես ունեմ անելիք, ես հենց այնպես թրև գալու համար կամ ինչ-որ միտեղ
նստելու համար երբեք տանից դուրս չեմ գա։ Ես ոնց նայում եմ, առաջին հերթին ընկերներ եք, չէ՞ արա։ Մենք ամեն ինչ ենք։ Այդ թվում նաև ընկերներ։ Այո։ Մեր մոտ այդ ամուսնական, չէ, սխալացի, մեր մոտ այդ տղամարդկին կոմպլեքսը ինչ-որ սահմանափակումների վերացել է։ Մենք խնդիր չունենք իրար հետ ընդհանրապես։ Լավ, հիմա մենք բոլորս գտնվում ենք նույն նավի մեջ, արդեն բոլորս հասկացել ենք, որ պրծում չունենք գոնե այս էտապում, եւ ամեն մեկը փորձում է գտնել իր համար նորություն եւ զբաղմունք։ Արամեն դեռ Աննան դեռ վաղուց քեզ համար Արամ անընդհատ համեղ բաները պատրաստում եւ մեզ էլ սիրով պատմում է, թե ինչպես է այդ ամենը պատրաստում։ Ինչ եք դուք անում երկուսով, երբ հայտնվել եք նույն տան մեջ, փակ տարածության մեջ երեխաների հետ ու անընդհատ փոքրիկին է կորորում։ Ա Աննա Մարիան, դա Արամեի բրոշկան է, որ ասում են, իսկապես այդպես է։ Սենց ասեմ, փոքրիկին ես եմ զբաղեցնում, մեծին Արամեն։ Եվ մեզ մոտ ես այսօր իրեն ասում, դու զգում ես մեր օրերը ինչ հագեցած են։ Մեկ անգամ իրոք եմ ասում, ժամանակ չունենք, չգիտեմ, նստենք ֆիլմ նայենք։ Աննա Մարիան գիշերը 4 անգամ ինձ հանում, ասում է՝ ջուր բխում եմ։ Առավոտ 7-ից։ Ինչո՞ւ քեզ դնում ջուր։ Կապ չունի, թե դենի կնայի ջրին, բայց գորը։ Աննա Մարիան արտանում է, դա նոր բան է, չգիտեմ, քի է հիմա իրան մտած։ Մի անգամից գոռում է պապա ու դա նենց բարձր ենք անում, որ այդ փոքրիկը մի անգամից արթնանում է ու երկու վարկյան հետո Արամեն հայտնվում է Աննա Մարիայի կողքը, ես հայտնվում եմ փոքրիկի կողքու նորից, մեզ մոտ սկսում է գնացնելու process-ը։ Եվ այդպես կարող է գիշերվա մեջ մոտ 3 անգամ լինի Աննա Մարիան արթնանա գոռա պապա, որի իրան ջուր բեր։ Там нас и. Асма, один ребёнок это одна проблема, два ребёнка это 10 проблем. Марата, Арамжан, դու ասա, ու մանվան պատվինես Մարատ։ Հայրիկիս անվան պատվին եմ դրել ու անկեղծ ասած, այդ նպատակը կար հենց առաջին երեխայից սկսած, դե գիտես, ոնց որ մեր մոտ շատերի մոտ այդպես ընդունված է։ Եվ անկախ նրանից հայրս կլիներ թե չէր լինի, իմ տղայանը պետք է լիներ հենց իր անունը, ու աստված առաջ, եթե մենք կարողանանք ունենալ երրորդ զավակը, Պույճանո, եթե տղա ծնվեց, ես ուզում եմ իր անունը դնեմ Արամե։ Իմ անունը Արամ է պասպորտով, բայց տղայիս անունը կուզեմ, որ լինի Արամե։ Անսպասելի որոշում էր։ Այո։ Բայց հետաքրքիր։ Հա, ու այդ նպատակն էլ շուտվանից ունեմ։ Այսինքն կամրագրես քո բրենդը դնելով փոքրիկին։ Ինչ լավ հետաքրքիր բան ստացվեց, արա։ Իսկ եթե մեծանա ու երկիչ դառնա, մենք ունենանք երկու Արամե։ Արամե ջուր։ Արամե առաջին, Արամե առաջին, Արամե երկրորդ եւ Սարդուրի վերջումն է։ Ես նույնիսկ այդ առաջինը կտամ իրան, Արամե առաջինը կլինի ինքը։ Արամ, լավ ես դու։ Ես երկրորդ պլան կգնամ հետո։ Մեր հետևորդներից մեկը նոր գրել էր, ասում է, Արամ, փայլում ես երեխաների մասին խոսելիս, դե իհարկե կփայլի Աննան է գիշերները արթնանում փաստորեն։ Ես Արամին էլ արթնանում։ Չէ, ես հումոր արեցի, ես ուշադիր լսում եմ, որ դուք երկուսը Աննա Մարիայի գորոցից հետո արթնանում եք ու սկսում են ձեր կինոն գիշերային։ Այո, մենք չենք կինոն։ Իսկ ցերեկները քնել երեխեքը հանգստանալ չունե՞, միշտ ակտիվ է։ Չէ, փոքրիկը քնում է, փոքրիկը։ Աննա Մարիան չի քնացնում ցերեկը։ Աննա Մարիան էլ է քնում, բայց երբ որ Արամեն տանն է լինում, նա շատ դժվարությամբ է քնում։ Չույժու քնի, պապա, չույժու քնի։ Ուտի արդեն ասում սկզբից, ես ասում, չէ, պետք է քնես Աննա Մարիա, որովհետև պետք էնես, որ մեծանաս, անկաբաներ եմ խոսում, այնքան որ քնի։ Իսկ երեք երբ ես Աննա Մարիային քնացնում էի, Արամային ասեցի, շու դու գնա անկողին, պահկվի, որպեսզի ես ասեմ, դու տանը չես, որովհետև իրան պետք է պապան քնացնի ու պապային գրժվացում է միջով քնացնում է, գարշոկ, պապա ջուրիկ, պապա գարշոկ, պապա էսինչա, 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 էսինչա։ Այդ նշանակում է, ինքը չի ուզում քնի։ Հա, նշանակում է, չի ուզում։ Չեղում է, էլի քեզ։ Ահա, երբ որ ես իրան քնացնում էի, ֆրանսերեն ինձ ասում է, «Պապա, ու՞ր է, պապան, ու՞ր է», ասում եմ, «Գնացել է, կյանքս դուրս է գնացել, գնացել է, դու չիմացար, չպատմեցես քեզ»։
բանան առնի, մանդարին առնի, հա, բերի, բերի, կներեք, բանան բերի, մանդարին բերի, ասում եմ բանկյան կզրով, կատիկ բերի, ու տենց ասելով կնեց։ Մեկը հարցնում էր, ինչու Աննա Մարիա, ես ուղակի ասեմ, որ մեր եթերի սկզբում Արամեն արդեն պատասխանել էր, եւ բացի դրանից, որ նա տեսել էր երազում ու շատ կարևոր ու գեղեցիկ պատմություն կա երեխայի ծնունդի հիմքում, Աննան նաև Սուրբ Մարիամի, Սուրբ Տիրամոր Մայրիկի անունն է, իսկ Մարիան արդեն Սուրբ Մարիամի անունն է, նաև իտալերեն տարբերակով կամ ավելի ընդունված տարբերակով աշխարհում, իսկ բանան ասացի, հիշեցի էլ, ես ուղղակի ունեմ փոքրիկ բանաններ, բոլոր եթերներում, ճիշտ ասած, ուտում եմ ես բանանը փոքրիկ։ Մենք կատակում ենք, ասում եմ ուտելիքը, որ վերջանա ժողովրդի մոտ, սկսելու են իրար ուտել, ու կատակով իհարկե, բայց ես այս թեմաները, քանի որ հիմա շատ ակտուալ է, իրապես եկեք մենք մեր անունից գոնե, մեր անունից կոչանենք մարդկանց, որ չնայած ցանկացած դժվարությունների ամենակարևորը հանկարծ չչարանանք մեկը մյուսի հանդեպ։ Դա կլինի ամենակործանարար քայլերից մեկը, որովհետև դա գիտես ինչ եմ ասում, դա սպասելի է, որովհետև դժվարություններից մարդիկ մի քիչ կարող է չարանան, բայց եկեք մաքսիմալ փորձենք դա չանենք, որովհետև սա անցողի կա, ինձ թվում է կանցնի կգնա, հիվանդներին առողջություն ենք մաղթում, առողջներին էլ հանկարծ ու հանկարծ չհիվանդանան։ Եվ մենք ճիշտն ասած ավելի երիտասարդ սերունդը շատ ավելի անհանգստանում ենք ավակ սերունդի համար, որովհետև մեր ներսու դուրս անելը այդքան վտանգավոր չէ, որքան Աստված չանի, բայց վարակագիր դառնալը ու մանավանդ վարակը տարածում դառնալը, դա շատ վախենալու մի բան է։ Եվ ես օրինակ վաղուց եմ ինքս ինձ մեկուսացրել առանց որևէ հատուկ պատճառի, պարզապես որպեսզի համ ինձ չվնասեմ, համ մյուսներին չվնասեմ։ Եվ այս օրերին ոնց հասկանում եմ, մարդիկ դեռ շարունակում էին դրսում շատ ակտիվ երթևեկություն, քայլ, զբոսանք ունենալ, ու գիտես ամենասարսափելին այն է, որ մենք մի քանի օր անց մոռանում ենք, որ կա խնդիր, որովհետև մենք այս վիրուսային պատերազմը իրական տեսանելի պատերազմ չէ, ասենք մեքենաներ չեն, որ գան վթարի տեսքով դու տեսնես, կենթանի չի հաչակ, կամ ինչ-որ մի կերպ գա հարցակվի դու տեսնես, հա, ձանհանի զենքով զինվոր չէ, կամ վերջը, սա իսկապես բոլորն են նշում աշխարհի մակարդակով, որ սա մի աներևույթ թշնամի է, և դրանում է ամենամեծ վտանգը։ Թերևս մեղքի պես մի բան է, երբ դու գործում ես ու աներևույթ է, դու չես հասկանում, շատ բան է։ Հիմա տես ինքը ինչքան ավելի ուժեղ է, որ մեծ հզոր պետությունները իրանց միլիարդներով, տրիլիարդներով և հզոր ատոմային զենքերով, չգիտեմ, իրանք ոչ մի բան, իրանք անում են այն, ինչ որ անում ենք ես ու դու։ Այո։ Մեկուսանում են, պահկովում են, հա, փորձում են ամեն ինչ անել չհիվանդանալ, այսինքն սա ցույց է տալի մարդկանց խոցելիության ցածր աստիճան, իրականում չէ, մեզ թվում է, որ մենք 21-րդ դարում ենք ապրում և ամեն ինչ մարդկության ձեռքերի մեջ է, բայց մի հատ կյանքը սենց թեթև մի հատ կներեք իհարկե սենց կտսնում է, ես կասեմ լավ մի ապտակ է տալիս, հա, ու հասկանում ես, որ իրականում դու անօգնական վիճակում ես, այստեղ ոչ ոսկին, ոչ փողը, ոչ զենքը, ոչ մուսկուլը, ոչ մի բան չի ազդում, այսինքն միայն պետք է ուղեղը չանջատես, աշխատացնես, պահես միացրած, զգոն լինես, որպեսզի այս ժամանակահատվածը հաղթահարես, այլ ոչ թե ասելով ադել ավդեվան, ես այմա, այդ հայկական մեր բանը շատ վտանգավոր է։ Դե մենք շատ հաճախ այդ արխայինության պատճառով ենք էլի նաև մեծ բարձությունների հանգում, եւ պետական առումով, պետականաշինության եւ կատակլիզմների այս դարաշրջանում, եւ բոլոր հարցերում, գիտես, նաև ընտանիքի կառուցման հարցում ենք, դե լավ կինը կսպասի, դե լավ երեխա է կմեծանա, դե լավ ինչի այդպես են մեծացրել, մեր ժամանակ ավելի վատ էր վիճակ, այդպես չէ, կա պատասխանատվության մեծ զգացում, որը յուրաքանչյուր ոք պետք է առաջին հերթին իր սերին վերցնի, որից հետո նոր բարձի դիմացին։ Բայց շեղվենք տխուր թեմաներից եւ ասենք ինչու եմ ես այսօր ձեզ միացել։ Գավարի մկո, որովհետեւ երեք լրացավ մեր փոքրիկ
հրաշք մարատի 3 ամսականը։ Հա, ճիշտ է։ Եվ քանի որ դուք երեք նրա ծննդյան օրով զբաղված կլինեիք, ես համարձակություն չունեցա ձեզ անհանգստացնելու, բայց հենց հիմա մենք սիրով, մեր բոլոր հետևորդներով կշնորհավորենք Մարատին, կմաղթենք նրան, որպեսզի իր կողքին միշտ լինեն ձեզպես հիանալի ծնողներ, ընկերներ, ու որ դուք նրան առաջնորդեք սիրո ճանապարհով, ինչպես որ դուք եք գնում։ Շնորհակալ ենք հավատիվով, ինչպես որ անցնում եք։ Մենք ուզում ենք շնորհակալություն հայտնել այդ մարդկանցերի համար։ Օ՜, դու ջուրեր ունես։ Ես պատրաստված եմ։ Մենք էլ ունենք, է։ Չունենք, մենք ոչ մի բան չունենք։ Էլ մի լացի լավ, հայ բնավորություն։ Լավ, կադրից մի գնա, հետո կբերես։ Մենք ուզում ենք այդ շնորհավորանքը եւ մաղթանքները փոխանցենք առհասարակ աշխարհի բոլոր բալիկներին։ Եվ իսկապես թող նրանք առողջ մեծանան, ինձ ծնողները կհասկանան այն մարդիկ, մեզ կհասկանան այն մարդիկ, ովքեր ունեն բալիկներ մեր հետևորդներից, երբ որ քո երեխայի առողջության հետ կապված ցանկացած թեթև ինչ որ ցանկացած մի բան որ փոխվում է, նա ամբողջ աշխարհը գալիս, իմ կյանքը պաուզա է եկալու, ես ոչ մի բանի մասին առհասարակ չեմ կարողանում մտածել, ոչ թե հատուկ, այլ չեմ կարող, ինձ որ զանգում են, հարց են տալի գործով, ես ներվայնանում եմ, ջղայնանում եմ այդ մարդու վրա, որտեղ ինքը այս պահին ինձ ակնի շոր հարց է տալիս։ Դրա համար թող երեխաները չհիվանդանան, եթե նույնիսկ ինչ որ հիվանդություն էլ գա կպնի, որ անխուսափելի է, թող լինի շատ արագ բուժվող, հեշտ բուժվող ինչ որ մի բան, որը նրա իմունիտետը էլ ավելի կպնդացնի, հա, կկոպի։ Մենք այդ մաղթանքը փոխանցում ենք բոլոր բալիկներին։ Ես շատ շնորհակալ եմ։ Անուլ, ինչ կասես դու? Թող բոլոր բալիկները առողջ լինեն։ Իսկապես, երբ որ երեխան, թեկուզ, չգիտեմ, 2 օրով, մի օրով, մի ժամով, մի րոպեով հիվանդանում է, քո ուշքն ու միտքը սա ինքն է, դու ուրիշ բանի մասին չես կարողանում մտածել։ Բալիկի կողքը ես սպասում եմ, թե երբ պետք է, մեր Աննա Մարիան շատ աշխուժ է, շատ չափից շատ, եւ բոլորը դա են ասում։ Եվ Արամեն ասում է, բալես, դու ուզում ես չարեղի, ինչ ուզում ես սարային, ինչ ուզում ես սաղ շորտուր ջարդի փշրի, միայն առողջ եղի, որովհետև երբ որ նա չնայած այդ տենց է չի մի պահ է լինում, երբ որ նա հիվանդ է լինում, տակություն երբ որ շատ բարձր է լինում, միայն այդ պահին կարող է մի փոքր խեղճանա, որովհետև երբ որ տատիկները անգամ զանգում են, ասում են հիվանդ է երեխան, գիտեն, զանգարում են, ասում են պահիկ տեսնենք, ինքը ասես թռնում է, ապարում է, ասում են ես հիվանդ երեխայի, ստանդարտ Աննա Մարիան տակություն ուներ, նաս դե ես ասենք որ երբ որ ինքը ջերմում է, վերջ, կես ժամ 1 15 րոպեն 1 ես պիտի ջերմությունն է տա չափ, դու ահա որ լավ հայրես, հա, ու ես մի ժամով դուրս է եկել, շտապ պետք է գնայ ու գայ, այդ պահին ինքը չուներ տակություն, այդ մի ժամվա մեջ երեմի 65 անգամ զանգել եմ, երեխեն ոնց է ու տակ չի, չէ աշխուժը խաղում է իր համար, թրբռում է, պարում է, երգում է եւ այլ, վերադառնում եմ տուն, տենամ, ա պապա սիտերիս է գորում, աշխուժը աշխուժը ու ոչ լավ երեխես, ուրախ ասում եմ, տակ ոչի, անոնց պա չէ, ի՞նչ տակ լինա, էսի ոնց կարա տակ լինի, ուտեղ ջերմություն, ջերմաչափը դնում եմ 39.4, ուտեղ իմ տրիվոգան, բայց ինքը տենց աշխուժ 35, հա, как ни в чём не бывало, ոնց է, այդ ոչ хорошо, а разве это не хорошо? Եթե շատ լավ է, իսկապես շատ լավ է, որովհետեւ ես ասում եմ, ոչ ոք չի սպասում։ Դրեք մեր երեխան է, էլի Աննա Մարիան։ Հա։ Ես էլ եմ, էլի ասում եմ տակությունով։ Ես ասում եմ, քեզ երեխեն տակա, դու ասում ես, չէ, ուրախ ապարում է, երգում է։ Վերջը դե ծեծ ու ջարդ բան, բայց հա, դա անցնում։ Ես հիսով եմ ես այդ բան այդ ոնց է ինձ այդ ստրուկտուրաները։ Մենք այդ ստրուկտուրաները հետ հիմա գործ չունենք, կորոնավիրուսը ամենտեղ, թող զբաղեն այդ կերպ։ Պարապեն, չէ։ Այո, 1000 ու մի գործ կա, ու 1000 մարդ է մեզ ճանաչում։ Հանգիստ ասա, ծեծ ու ջարդ, հետո։ Հետո։ Հետո ներողություն բան, գիտես։ Իսկ դուք հաճախ եք համբուրում իրար տանը, որ քայլում եք, ինչ-որ բաներ եք սարքում, մեկը Արամը օգնում, ինչ-որ աթոռ է տանում բերում, եք էլ Պադամա Արամ
աչեցիր, կարմրեցիր։ Կարմրեցի։ Շատ ամաշ։ Ախր անես։ Կարմրեց ու քարտը միացրեց։ Նայ։ Մեծական հարցեր ես տալիս, որ աշնյուդով նա վիճացի։ Չէ, ասեմ ես։ Ես ասեմ։ Ես գիշերը ժամը 12-ին մոտ է, արդեն աստիճանաբար խոսակցություն ուրիշ կողմ են տանելու։ Հաճո։ Եղբոր տունը։ Ինչ ոչ բան եմ մտնում, կլինի դա ապրանքի տեսքով, կլինի դա մարդ կանց տեսքով։ Միանգամից դիզինֆեկցիայի անում, քիչ ամրում ժավել դնի այդ ամեն ինչը։ Դու չես պատկասում։ Լոգարանի մեջ լցրու, արա, միանգամից այդ տոպրակները մարդով հանդերձ այդ առաքիչով հանդերձ։ Ինչ տոնս է անում, փշիկը կայով կանգնած։ Քեզ մի բան ասեմ, միգուցե իմ մոտ կարողա տես մի քիչ արդեն տվել անցելա, բայց ամեն դեպքում մի քիչ ստրեսներ որ ասում են ստրախովկա լինելը ավելի չի խոսում։ Ոնց եմ ես քեզ հասկանում։ Բացի այդ, այսօր 1000 ներողություն եմ խնդրում, ես երբեք ցս բաները չեմ բարձրացնում, բայց այսօր երբ որ ես համացանցով տեսա որ մեր ոստիկանները դե հիմա պարետային ժամը չէ մեր մոտ պարետն աշխատում եւ ոստիկանները ստուգելով քաղաքացիների թղթերը եւ փաստաթղթերը նրանց ձեռքից վերցնում են, նայում են առանց ձեռնոցի ու տալիս են իրենց։ Դեկուս ձեռնոցով, դա շատ սխալ է։ Իրենք պետք է չդիպչեն ընդհանրապես, որովհետև ինքը վերցնելով անընդհատ տալով ինքը կարող է աստված չանի, բայց ինչ որ բաներ տարածի իհարկե։ Թեկուզ ինքը ձեռնոցով, ու ձեռնոցի միջոցով կարա տարածի։ Ինքը պետքա ուղղակի հարցնի, ունեք թուղթ, ունեք ցույց տվեք։ Բայց խորը բան է, ասում ես էլ եմ բան կատել։ Ունեք փաստաթուղթ։ Փաստաթուղթ ունեք, ունեմ, ցույց տվեք, խնդրեմ։ Բարի ճանապարհ։ Իրանք պետք չդիպչեն, որովհետև դու չգիտես այդ փաստաթուղթը որտեղից եկավ այդ մարդը։ Ով էր ինչացել։ Քանի հոգու։ Քանի հոգու ձեր հետո դու։ Кто этот парт, кто этот потерпевший? Да, куда он пошёл? Да, он пошёл. Դրանով իստո մա կարելի է մի հատ, եթե մարդիկ կան, ովքեր կապ ունեն, կարելի է հուշել ինչու որ ոչ, որովհետև դա ոչ դա ամոթ բան չէ, այսինքն կարող է ուղղակի պետքական բան է նաև։ Ասեմ ավելին, անձնագիրն էլ ոչ է սախտահանի նոր 10, ասեմ։ Իհարկե ոչ, իհարկե ոչ։ Իհարկե ոչ։ Սախտահանես կմնաս հավերժ մի երկրում, չի հաշտացնում։ Նկարդ կլվոզվի կդարնաս գեշմար։ Կդարնաս եզի մո։ Արամ, բոլոր համերգները և ելույթները չեղարկվել են, չէ, ոնց հասկանում եմ։ Այո։ Շատ տխուր վիճակ է։ Հարցազուրկ եմ հիմա։ Ես դա եմ հարցնել, մենք բոլոր իրականում նույն նավում ենք նաև այդ հարցը, որովհետև երբ դու աշխատավարձային աշխատող մեկը չես, դու ունես խնդիր, որովհետև հոնորարը նույն կերպ է։ Այո, դու գրանցված աշխատող ես, դու տալիս ես բոլոր հարկերդ, բայց արդյունքում չես աշխատում, չես ստանում, չես աշխատում գումար, չես վաստակում գումար։ Եվ սա Հայաստանում ապրող արտիստի ամենացավոտ ու թույլ կողմն է թերևս։ Իսկ ինչ ես անելու կորոնավիրուսյան այս էպոպեայից հետո։ Անկեղծ ասած, ես փակեցի իմ բիզնեսը ամենաառաջինը երևի Հայաստանի Հանրապետության տարածքում, երբ որ արդեն Իրանում կար ու արդեն Հայաստանում 1-2 դեպք եղավ, ես հասկացա, որ անխուսափելի է, խորանալու է այս ամեն ինչը, եւ ես փակեցի կարոկյակումը։ Ինձ կողքից ընկերները հուշում էին, որ կոմոդ պանիկա է, մի արա, հլա շուտ է, այո, շատ խելացի կերպով ես ասում եմ։ Ես ասացի, որ դա անխուսափելի է, եթե այսօր չփագեմ, փագելու եմ մի քանի օր հետո, դրա համար ավելի լավ է ես մի քիչ շուտ փագեմ, ինչու։ Ելնելով առաջին հերթին իմ աշխատողների անվտանգությունից, որովհետև նրանք ստիպված են գալիս գործի, հաճախով թե կարա որոշի գա կամ չգա, իսկ աշխատողը պարտադիր պետք է գա աշխատանքի։ Եվ այդտեղ ես արդեն վախեցա, որովհետև աստված հեռուպայի հանկարծ ինչ որ այդ աշխատանքը պատճառ հանդիսանար ինչ որ մեկի առողջության խտրի հետ կապված։ Ես փագեցի, ես գնել էի բնակարան եւ շատ ակտիվ տեղի էր ունենում վերանորոգում, շատ ակտիվ, այսինքն մենք պետք է մոտավորապես 1 ամիս ու կեսից արդեն ավարտեինք, բայց ես դա էլ կանգնեցրեցի, որովհետեւ չաշխատելով գումար ու չունենալով աշխատելու ակնկալիք հիմա վերանորոգում անելը դա անխելքություն կլիներ։ Ես իմ վարպետներին ասեցի դրա մասին, նրանք շատ ըմբռնումով մոտեցան, իհարկե գտնվեցին մարդիկ, որ ասեցին վերջացրա պրծի հանգիստ բան, ես ասեցի չէ, գալու է ժամանակ, որ ունենաս էլ հնարավորություն չես կարողանալու անել, ու եկավ այդ ժամանակը, այսինքն հիմա դադարեցված առասարակ ամեն ինչ։
խանութները չեն։ Դե՞ք խելացի, ճիշտ քայլեր ես ձեռնարկել իրականում, անավանդ կարաոկեի պահով շատ գիտես շնորհակալության արժանի, որովհետև պարզ է, որ որքան արագ ես փակում բիզնեսըդ, այդքան խնդիր է առաջանում եւ մինուս ես գնում, բայց միևնույն ժամանակ այդքան ավելի ապահովում ես, ապահովագրում ես նաեւ քո աշխատանքը։ Ես գրեցի ահագին վնասներ, չնայած նրան, որ դեռ կար ժամանակ աշխատելու, մինչև ամիսը լրանա, բայց ամիսը կլրանա եւ աշխատողների բոլոր գումարները կփոխանցվեն։ Այսինքն շատ լավ տղա է, Արամը, շատ կամ։ Գիտես, ոչ թե ես լավ տղա եմ ու տենց ինչ-որ շատ հարուստ եմ ու ինչ-որ շատ խղճողնի չվայեք, խղճողնի։ Գիտես, ցանկի ինչը տասնի կգնա, բայց ընդամենը մեկ ամսվա դժվարության համար չարժի, էլի ինչ-որ առիթալ, որ ասեն, որ դու սխալ քեզ դրսևորեցիր դժվար ժամանակներում։ Մանավանդ դժվար ժամանակներին իրականում եք մյուսին օգնելով միայն կարող ենք դուրս գալ այս ամենից, անկախ մարդու ֆինանսական հոսքից, նախկին կամ ներկա եւ անկախ ինչ որ մեկի ամբիցիայից։ Իհարկե, վիրուսը կամ ես ցիրում եմ ասել, մահը հավասարեցնում է բոլորին, իհարկե մենք հայերս կարողանում ենք գտնել անհավասարություն նույնիսկ այդտեղ։ Լավ, ավարտենք կյանքով, կյանքի մասին գեղեցիկ պատկերացումներով եւ մտքերով։ Աննա ջան, դու այնքան սիրուն ես լսում ես ընթացքում, այնքան գեղեցիկ լսում ես, ճիշտ բարերումս հետեւոտներին խոսում։ Ես չէ, ինձ դուր է գալիս ոնց ես դու Արամեին մեծարում նույնիսկ լրությամբ։ Երեւի կնոջ ամենամեծ կարողությունն է մեծարել իր ամուսնուն, ընդ որում անկախ ամուսնու իրական որակից, թե Արամեի դեպքում դա բան արժանի մեծարում է։ Տեսնես ոնց եք քեզ այդ կոկողքից, կոկողմից։ Սիրելը ինչ է նշանակում քեզ համար։ Դա պարգև է։ Դա ավանդույթ է, սովորույթ է, սերը ինչ է։ Լյուբով։ Դա պարգև է իհարկե առաջի հերթին Աստծո կողմից, որովհետև չեմ ուզում շաբլոն բաներ ասել, բայց դա իսկապես պարգև է, որովհետև ոչ բոլորը կարող են սիրել, ոչ բոլորն են ունենում հնարավորություն զգալ, հասկանալ, թե ինչ է սիրելը, ինչ է սիրվելը։ Ես բոլորին մաղթում եմ, որպեսզի լինեն առաջի հերթին սիրված։ Շատ կարևոր է սիրել, ինչու ոչ, սիրված ես սիրվել, եւ իմ կարծիքով այդ ընտանիքում որտեղ որ կա սերը, բոլոր դժվարությունները, անգամ կորոնավիրուսը կարող են հաղթահարել։ Այո, միմյանց հանդուրժելով, միմյանց հարգելով, միմյանց ինչ որտեղ, չգիտեմ, լռելով, միմյանց քսերը կծելով, իրար սիրելով, իրար հետ անցնելով, լավ վայելելով եւ իրար հետ նույնիսկ լացելով։ Ես ձեզ շատ շնորհակալ եմ, որ դուք միացաք այսօր, շնորհակալ եմ նաեւ համբերության համար, որովհետեւ կար տեխնիկական խնդիր ամբողջ հանրապետության մասշտաբով։ Եվ ես ձեզ շատ եմ սիրում, դուք գիտեք դա, իմ թուլություններից է, ու մանավանդ ծիծաղելի չէ ինչի, Արամեին գիտեմ երբ դեռ փոքր էր։ Ես ասեմ, որ դու շատ անգամ նույնիսկ Արամեին խնամել ես, եթե դու մոռացել ես, ես չեմ մոռացել։ Ես երբեք դա չեմ մոռանա, ավելի քթերից եմ դեր բերելու դու։ Շատ կարճ ասեմ, որ ես բնավորությունով, քանի որ շատ ամաչկոտ եմ, մանավանդ մարդը շատ վայրերում, ազենին ինձ միշտ փրկում այդ սիտուացիաներում, երբեք ինձ սոված չի թողել, երբեք ինձ դուրսը չի թողել այդ շրջագայությունների եւ դե երկու մետրանոց այս բարի մարդը չի կարող քաղցած մնալ, որովհետեւ ուղղակի կկուշակապի կընկնի, մենք նրան կկորցնենք։ Եվ ես որպես մարդով զգում եմ երկողքի ընկերոջը, մանավանդ սովի պահով, որտեղ ես եմ սիրում ուտել համեղ, ես փորձել եմ նրան այդ հարցում մի քիչ ապահովագրել, բայց շատ փոքր բաներ եմ ասել, այտենց 12 ձու բան, երեւի բան չէ։ Արցախում հիմա 3 է ուտում, նաս, հիմա 3 է ուտում։ 3 ու բորդարում ես։ Այո։ Էդի տունն եմ 3 ուտում, էդի սուս մնա շատ։ Ռուսական հայտնի բան կա, խոսքը ասում է Вы мажете, мажете? Я мажу, мажу. Вы не мажете, вы кусками кладете. Магонна, тане ерекзу, дырсум таснельку. Пачум эм зэ спинт, дэр херакат, хавык сэртин. Ушат эм зэ сиру, мастов, мэнк хават кью жовел энг зэ зан хангэ стацнелу. Хусов эм, вор зэр уже узора, вор хавата шат эрин кэта хуйс.
եւ կամք պայքարելու ու հասնելու իսկապես այն լավագույնին, այն գեղեցիկին, որը ստեղծված է Աստծո կողմից մարդու համար։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ շատ։ Բարի գիշեր։ Գնացեք, հանգստացեք, ֆիլմ նայեք, մոռացեք մեզ, մոռացեք այս աշխարհը, հազիվ էս լավ վիրուսը առիթ է ստեղծել, որ դուք ուղակի տանը լրբեք։ Լրվենք տանը միասին։ Այո, լրվեցեք ձեզ։ Աս ջան, լավն ու բարին, ցավ տանը մաթ։ Շնորհակալ եմ, շատ շնորհակալ։ Բարի գիշեր բոլորին։ Բարի գիշեր։ Այս պիսի լավ մարդիկ են ապրում մեր քաղաքում, մեր կողքին։